Հայկի Պետրոսյան, այսօր մասնակցում եք նախ ինչ ուղերձով եք այստեղ եւ ինչ եք ակնկալում։ Ես բազմիցս արտահայտվել եմ Բագրատ Սփյուռքի մասին, եւ սկսած շարժման մասին, ասել եմ, որ շատ-շատ կարևոր է, որ հենց շարժումը արդեն ոչ քաղաքական գործիչ ղեկավարի, որովհետեւ քաղաքական դաշտում երևի ավելի շատ օբյեկտիվ հանգամանքների բերումը մենք փակուղ ենք դեմ առել, եւ հիմա մարդը, որը քաղաքական դաշտից չի, ինքը ավելի արժեքային դաշտից է, ասենք հոգեորական է, բայց ինձ համար ինքը պարզապես հոգեորական չի, ինքը մարդը, որի համար կարևոր արժեքներն են եւ ազգային արժեքները, մարդկային եւ ազգային, եւ այդ դաշտում հնարավոր է հասնել նրան, որ հայ ժողովրդի տարբեր հատվածները, որոնք շատ հարցերում ունեն տարբեր հայացքներ, ասենք քաղաքական այս հանրային հարցերում կարող է միավորվել։ Ես այդ հնարավորությունը Բագրատ Սփյուռքի մեջ տեսնում եմ, եւ ճիշտ ասենք այդ հեշտ գործ չի, եւ առայժմ լրիվ չի հաջողվել, շատերը գիտեմ արագ լուծում են ուզում, եւ սկզբից հիշում եք մայիսին ինչքան մարդ էր հավաքվել, հետո մի քիչ քչացան, որտեղ արագ, բայց արագ լուծումներ այսօր ռեալիստ լինենք հնարավոր չեն, բայց եթե հիմքերը ճիշտ դրվեն, մենք ի վերջո մենք հաղթանակի հասնելու ենք ազգային ուժերով։ Տիկի Պետրոսյան, մինչև սեպտեմբերի 22-ը, սեպտեմբերի 19-ը, սեպտեմբերի 21-ը իրողություններ եղան, որոնց բախվեց հայ հասարակությունը, փաստորեն Հայաստանի իշխանությունները լրիվ ուրացան Արցախի կորուստը, սեպտեմբերի 19-ին համատարած լռություն, եթե խոսում էին, ապա թիրախում Արցախի իշխանություններն էին, սեպտեմբերի 21-ին դարձյալ հերթապա հայտարարություններ եւ ուղերձներ, ինչու՞։ Դե արդեն հստակ կա, ճիշտ է, Նիկոլ Փաշինյանը այնպես խառն էր խոսում, որ հենց սկզբից չհասկանային, որտեղ եթե հենց սկզբից հասկանային, շատերը շատ ավելի քիչ ինքը շատ ավելի արագ կկործներ կոմունակիստներին, բայց հիմա արդեն հստակ է, ինչ է իր գլխավոր, ասենք, միտքը, իր այդ որ ասում է հաց, որտեղ հաց այնտեղ կա, լավ ապրել եւ այլն։ Ես այսօր իդեպ ապշուտ երեք ես գրել եմ իմ Facebook-յան գրառումի մեջ, դա թուրքական օրակարգն է, ովքեր նույնիսկ ոչենք ոչ այնքան ադրբեջանական, քան թուրքական, որտեղ խոշոր հաշվում մենք թուրքերին ենք պարտել, եւ մեր սկռիվը Թուրքիայի հետ այն 5 կռիվն է մեր, եւ այդ թուրքերի դա շատերը իսկ անկեղծ չեն ճանաչում, ես քանի որ եղել եմ Թուրքիայում եւ լավ ճանոթ եմ իրանց այդ դիսկուրսին եւ իրանց այդ թեզին, թե ոնց եղավ 15 թիվը, ոնց եղավ որ ցեղասպան, իրանք դա ցեղասպանություն չեն ասում, բայց 15 թիվը ոնց եղավ, իրանք ասում են մենք լավ ապրում ենք իրար հետ, երկար հետո դուք սխալ ձեզ պահեցիք, ռուսները ձեզ բզեցին, դուք կռիվ սկսեցիք մեր դեմ եւ մենք ձեզ ստիպած կոտորեցիք, նո՞ւմ մի քիչ պարզուտա, բայց այդ է իրանց թեզը, եւ Նիկոլ Փաշինյանը այդ թեզն է պաշտպանում, եւ ինքը փաստորեն ասում է, եկեք նորից ազգային պահանջներից հրաժարվենք, դրանք անիրական են, դրանք մեզ խանգարում են, վնասում են, եկեք պարզապես լավ ապրենք, եւ ինքը դեռ հստակ չի ասում, բայց ով որ հետեւում է իր ասածն, եւ այդ դեպքում մենք կմտնենք Թուրքիայ, կարող է չմտնենք էլ ֆորմալ առումով, բայց Թուրքիայի հետ կլավանանք, լավ կապրենք իրար հետ, դաշտուշ կանենք, կմոռանանք, եւ Արցախի դեպ Արցախը չի միայն, Արցախը ունի ընդհանրապես արմենյան Հայաստան, դրանք նույն բան է, ազգային մեր հիշողությունը մի կողմ կդնենք եւ լավ կապրենք, սա Նիկոլ Փաշինյանի թեզն է։ Եկեք դառնալ մանկուրտ։ Այո, մանկուրտ կարող եք ասել, կարող եք ասել, պարզապես կամ ինչ ասեմ, քաղքենի, հա, տարբեր ձևեր, բայց այդ հետ մարդիկ ցանկացած հանրության մեջ կան, ամեն հանրություն ունի մարդիկ, որոնց համար կարևոր արժեքներն են, եւ ունի մարդիկ, որոնք պարզապես ու մենք ապրում։ Նիկոլ Փաշյանը հենվում է այդ խավի վրա, հա, դրանք քաղքենի եւ այն բոլոր խավերի, եւ իդեպ Հիտլերն էլ ժամանակին այդ խավի վրա հենվելով ինքը գերմանացի ժողովրդին տարավ փորձանքը, հա, այդ ինտելեկտուալ ժողովրդին, որ հայտնի էր որպես ամենախելացի, տարավ գցեց փոսը դարձյալ հենվելով այդ բաների վրա։ Նիկոլ Փաշինյան նույնն է անում, բայց ես վստահ եմ, որ արդեն պարզ է ինչ անում, արդեն ավելի շատ նոր մի մասի համար սկզբից էր պարզ, հիմա շատերի համար, եւ ինքը չի կարող հաղթել։ Ուղղակի մենք այնքան խոցելի ենք այսօր քաղաքականապես գեոպոլիտիկ առումով, որ պետքա շուտ դա անել, բայց ցավոք էլի ասեցի, շատ շուտ չի լինի, պետքա մենք օպտիմալ տարբերակ, ինչքան հնարավոր է շուտ, շատ շուտ երևի չի լինի, այնպես անենք, որ Սյունիքն էլ չավերի։ Շնորհակալ եմ, օգնեմ։